Ասեմ, որ շատ նորմալ եմ վերաբերվում բոլոր քննադատություններին, շատ նորմալ։ Ասեմ, որ շարունակում եմ նույնը պնդել, բայց այլ ձևակերպմամբ։ Իմ ի սկզբանե ընտրված բառը եղել էր, որ նույնպես չեմ համարում, որ դիպուկ բառ էր, եղել էր իզգոյ բառը, որին հենց փոխարինող բառ հայերեն չկա, եւ ինձ դալիճից ուղակի հուշեցին, որ դրան փոխարինում է վտարանդի բառը, եւ ես շարունակեցի վտարանդի բառով ձևակերպել իմ միտքը, սակայն շատ ավելի իմ միտքը ասելիք ուղված էր մեկուսացված լինելու, հա, ոչ թե վտարանդի լինելու, հա, ես ընդունում եմ բոլոր այն մեկնաբանությունները, մեղադրանքները, որ հնչում են իմ հասցեին եւ իմ ասացի հասցեին, բայց սակայն իմ ասելիքը հետեւյալ է, որ փոքրինչ պետք է մեկուսացված լինեն եւ բացատրեն ինչու, որովհետեւ չի կարելի վերցնել ուղակի, հա, հանրային վայրերում ռոպագանդել ծխախոտը, նստել հարմար կոմֆորտ բազկաթորին ծխել եւ հետո ուղակի մեր սերուններից, մեր երեխաներից հենց ծխողը ինքը իր երեխային ասի, աջան, ծխելը շատ բարդանա, մի ծխի, նախ եւ առաջ ինքը իր տան մեջ պետք է լինի մեկուսացված ծխելու ընթացքում, պետք է դուրս գա, գոնե պատշգամբում ծխի եւ չպետք է իր երեխային ներկայությամբ բազմոցին նստած ֆիլմ դիտի եւ ծխի, որովհետեւ ու հետո ասի իր երեխային, որ աջան, ծխել լավ բան չի, մի ծխի։ Պետք է պարզապես չգիտեմ անգլերեն փորձի ինչպես է, բայց ասելիքս դա էր, ընդամենը 24 ժամ կամ ավել ապահովեցի Facebook-ում ինչ-որ իրարանցում, որը որ ընդունում եմ, բնականաբար հանրային մարդ, հանրային կարծիք հնչեցնել պետք է նաև ընդունի այսպիսի ռեակցիա հանրության կողմից։ Բառը, նախ ասեմ, որ իզգոյ բառն էլ ես ինձ վրա ճիշտ է օրինակը բերեցի, բայց շատ ավելի տեղին էր մեկուսացած բառը, որ այդ պահին ուղղակի ճիշտ չէ։ Դուք չեք ծխում։ Ես երբեմն ծխում եմ, երբեմն, շատ քիչ։ Երբ որ երեկոյան, իդեպ ասեմ, դա նույնպես ես զգացել եմ, որ եթե ես հիմա Հայաստանում, Երևանում գտնում եմ մի ինչ-որ սրճանում, որտեղ ծխել չի կարելի, ես երբեք դուրս չեմ գալիս, դրսում չեմ ծխում։ Բայց եթե ես նստած եմ մի տեղ, որտեղ կարելի է ծխել, եւ ես հա գինի եմ խմում, ուզում եմ մի հատիկ ծխել, բայց եթե այդ վայրում ծխել չի կարելի, ես գինի խմեմ, չխմեմ, միևնույն է դուրս չեմ գա, դուրս դրսում ծխեմ, այնպես որ իսկ երեխաների ներկայությամբ ոչ, ոչ, ես ասացի, ես տանը չեմ ծխում, աշխատանքի վայրում չեմ ծխում, ցերեկով, ցերեկվա լույսի տակ ես չեմ ծխում, մենակ չեմ ծխում, իմ միակ ծխելու տեղը դա ընկերների հետ շրջապատում, ինչ-որ սրճանում նստել, որտեղ որ թույլատրվում է ծխելը, ուսամ շուտով այդ սրճանում չեն թույլատրվի և ես գրեթե չեմ ծխի։ Կախվածություն չունեմ ամեն դեպքում ծխախոտից, բայց ինձ նույնպես համարում եմ այսօրվա տրենդի լեզվով ասած, ինչ ասես դուք ես ուզում ասել, վտարանդի, ինչ է իրականում, ոչ թե վտարանդի, այլ մեկուսացած։ Ինձ նույնպես համարում եմ մեկուսացած, երբ որ դուրս են գալիս դրսում ծխելը։ Հանրապետության խոշոր հարկատուների ցանկում ամեն անգամ մենք տեսնում ենք հարկատական դեպքում, բայց դուք այս տեսակ կամ չի առաջացրել այս որոշումը որը կարապես։ Ես որքանով դերակ եմ, որքանով որ դերակ եմ, այդ կերությունները շատ խոշոր արտահանումներ ունեն։ Եվ ավելի լավ կլինի, որպեսզի նրանք իրենց արտահանումը մեծացնեն։ Ինչ վերաբերում է այստեղ, բնականաբար ծխախոտի վաճառքը չի արգելվելու, վաճառվելու է պարզապես տեղերն սահմանափակ լինելու, դողազդը պետք է կարգավորվի։ Գների հետ կապված։ Գները ամբողջ աշխարհում, գները ամբողջ աշխարհում ծխախոտի գները տարեց տարի բարձրանում են։ Եվ դա նորմալ է։ Չգիտեմ կլինի թե չէ, ես ինքս ցանկանում եմ, որ ծխախոտի գինը տարեց տարի բարձրանա։ Այսօրվա իշխանությունը մեկ տարվա ընթացքում արել է այնքան գործ, ինչքան գործ չի արել հանրապետական իշխանությունը իր 10 տարվա ընթացքում։ 10 տարիների ընթացքում այնքան ճանապարհ չի վերամոլորվել, որքան ճանապարհ վերանորոգվեց եւ որակով վերանորոգվեց այս մեկ տարվա ընթացքում։ Այնպես որ հանրապետական իշխանության, հանրապետական կուսակցության նախնի իշխանության ներկայացուցիչները
թող հանգիստ ստեն տեղեր եւ վայելեն այսօրվա լավ մեր երկիրը։ Եվ վայելեն մեր ճանապարհը։ Ապոնինի ճանապարհով է զարթել, այսպեսի գնահատականներ տալիս է, այ դրանց ինչպես է գնահատում լազուրը։ Յա, յո։ Բաստողները շատ են, բաստողները շատ են, չեմ կարող հիմա մտաբերել, իրոք չեմ կարող, բայց միանշանակ բաստողներ կան, բայց եթե դնենք նժարին, ապա առավելությունները շատ ավելի շատ են։ Միանշանակ բաստողներ եղել են, դժգոհություններ եղել են, այդ թվում նաև բազմիցս խոսել են դժգոհությունների մասին, որ մարդիկ մեզնից դժգոհել են, որ ավելի կոշտ միջոցներով մենք չենք գործել, բայց այդ դժգոհությունների մասին չեմ խոսում։ Գիտեք, ուսուցչի աշխատավարձը բարձրացել է, բժիշկի աշխատավարձը բարձրացել է, ինձ մոտեցել են, չգիտեմ, այլ ոլորտի աշխատողներ եւ ասել են, իսկ եւ ինչի՞ մեր աշխատավարձը չի բարձրացել, բարձրացել է ոլորտը։ Այսպիսի հարցեր կան, բայց բոլորս են հասկանում են, որ միանգամից, միաժամանակ ամեն ինչ չի կարող լավանալ իր տեղում։ Ես ընդունել եմ բնականաբար, ուղղակի պատրաստում եմ գրանցվեմ ես ինքս այդ դրամա հավաքին օֆիցիալ մասնակցությունը ստան, նոր մարտավարներն են դեր ընկել։ 10000 դրամ փոխանցել է հնարավոր է, որ ավելի շատ փոխանցի։ Երևի 10000, քանի որ աշխատավարձը ունի ապրում։ Բանը կտանես Երևանի։ Սկսեցի համար 10000։ Անօրյա տոների 7000 դոլարի միջև չտեսնեմ ինչ միջոցառում են կազմակերպել, միջև չտեսնեմ տերին է ծախսել են գումարությանց, ես չեմ կարող ունենալ հետաքրքրությունը։ Ինչ է դուք։ Չգիտեմ, հիմա պետքա տեսնենք, հա, ինչպես է զարդարվել, ինչ համեր, Զորան Գրիգորիչի համեր պետք է լինի, միատ միգուցե պետք է հասկանանք երկչին ինչքան է տրվել, եւ վերջապես պետք է գնահատենք, թե մեր ժողովուրդը ինչքանով լավ համանուր անցկացրեց, լավ համանուրի գիշեր անցկացրեց։ Եթե դա ստացված լինի, ժողովուրդը գոհ, ուրախ համանուրի գիշեր անցկացրեց, կարծում եմ նախաներ են այդ հիմնավորման, բայց արդյոք այդպես է ժողովրդի տպավորություն, ժողովրդի կարծիքը։ Բայց ավելի շատ հասարակական սոցիալական խնդիրների ուշադրություն դարձնել, որտեղ մարդիկ իրենց ավելի երջանիկ կզգան, եթե ինչ-որ երկարատև լինի։ Կարելի է ընդհանրապես ոչինչ չանել։ Անցած տարի տեղադրված տոնածառը եւ դրա մասին էր խոսում, որ ինչու այս գնանոց տոնածառ տեղադրել, Երևանի տեղադրել հրապարակում, այլ կարելի է մենք երկու հոգու բնակարան վերանորոգել կամ վերելակ վերանորոգել, միշտ կարելի է ինչ-որ բան գտնել, ասել, սա մի արեք, այլ այս հարցը։ Չէ, բայց ոչ չի արել։ Եկեք ասֆալտ չանենք, ասֆալտ անելու փոխարեն կարող էինք 5 հատ վերելակի հարց ուծենք։ Ասֆալտը ի՞նչ է, մեքենան է փչանում ասֆալտից, իսկ վերելակ երբ որ փոխում է, մարդիկ են վնասվում դրանից։ Միշտ կարելի է ասել, բայց հերթականությամբ բոլոր հարցերին պետք է անդրադառնալ եւ անդրադառնում ենք բոլոր հարցերին։ Այսինքն ասել եք դոն չանենք, ուրիշ բան անենք, արժե։ Տեսնենք ինչ կլինի, նոր կասենք, արժե թե ոչ։ Thank you.